Հանրային խորհրդի անդամները Երևանի գործող քաղաքապետին են ներկայացրել փողոցային առևտրի Նուբարաշենի աղբավայրի, Երևանի հակաէկոլոգիական, քաղաքաշինական և ներքաղաքային տրանսպորտի արդիականացման նարնչվող մի շարք խնդիրների վերաբերյալ տասնյակ պահանջներ ու առաջարկներ։ Փողոցային առևտրի արգելքի վերաբերյալ Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանի որոշումը իրավաչափ էր եւ արդարացի հակասանիտարական վիճակի եւ կոռուպցիայի դեմ պայքարի առումով։ Այսօր հրավիրած ասուլիսում հայտարարեց Հանրային խորհրդի անդամ Հովհանես Հովհանեսյանը, միաժամանակ ընդգծելով, թե այդ որոշումն իրականացվեց առանց հաշվի առնելու սոցիալ-տնտեսական գործոնը։ Այդ քաղաքացիներին մինչեւ փողոցային առևտրից զրկելը ես կարծում պետք էր արդեն իսկ բաց շուկաների խնդիրը լուծել, մինի շուկաների հարցը լուծել և այս մարդկանց հրավիրելով ընդեղ որոշակի կոմպենսացիա առաջարկել, թե գուզև առաջին մի քանի ամիսների ընթացքում հարկից ազատելու ձևով։ Այս հնարավորությունները սպառելուց հետո պետք է գնայինք ուժային, այսպես ասած, չակերտավոր ոստիկանների միջամտությամբ խնդրի լուծման։ Որպես բնապահպան Կարինե Դանիելյանը ևս կողմ է փողոցային առևտրի վերացմանը, սակայն այս որոշման իրականացման դեպքում խիստ անտեսված է համարում սոցիալ-տնտեսական ոլորտը, ինչը նպաստում է առանց այն էլ ահագնացող թվերի հասնող արտագաղթին։ Եթե մի նոր խումբ է առաջանում, որը տրամադրվածություն ունի, որ երկրից պետք է թողնի գնա, որովհետև չի կարողանում ապրել, դա ինձ համար ուղղակի ողբերգություն է։ Վերջին 10 տարվա քաղաքաշինությունը Երևանում և հակաէկոլոգիական է, և հակասոցիալական, և սեյսմիկ առումով խիստ վտանգավոր, ահազանգում է անուկային մարդկային զարգացման ՀԿ-ի նախագահը։ Երևանում իրականացվել է կոմերցիոն ճարտարապետություն, հաշվի առնելով այն, որ միայն բիզնեսի շահերից ելնելով է եղել է ճարտարապետությունը, քաղաքի շահերից ելնելով, քաղաքի նպատակների խնդիրները լուծելու համար չի եղել է ճարտարապետությունը։ Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը մարտի 22-ին Հանրային խորհրդի լիագումար նիստում հայտարարել էր, թե թույլ չեն տալու որևէ շինարարություն մայրաքաղաքի կենտրոնում։ Մինչդեռ բնապահպան Կարինե Դանիելյանը շարունակում է ահազանգեր ստանալ բնակիչներից, որոնք վկայակոչում են կանաչ տարածքների հաշվին կառուցապատման օրինակներ, որոնց թույլտվությունը տվել է հենց գործող քաղաքապետը։ Իրեն պատկերացումը ուրիշ է կոմերցիոն ճարտարապետության մասին, որ իհարկե ճարտարապետությունը պետք է լինի կոմերցիոն, որովհետև միայն բիզնեսը կարող է քաղաքը զարգացնել։ Քաղաքապետին առաջարկվել է դադարեցնել կետային կառուցապատումը, վերանայել կենտրոնի գոտիավորումը, պարտադիր անցկացնել հանրային լսումներ։ Խնդիրները հրատապ են, դրանք լուծված տեսնելու ակնկալիքները ոչ մեծ։ Այն տենդենցները, որ արմատավորվել են քաղաքապետարանում, իրենց ամբողջ էությամբ հակաէկոլոգիական են, ամբողջ համակարգի մոտեցումը պիտի փոխվի։ Եթե դա փոխվի, խնդիրները կլուծվեն, հատ-հատ խնդիրները չեն լուծվի։ Հանրային խորհրդի անդամներին մնում է հուսալ, որ գործող քաղաքապետը կկատարի իր խոստումը, կլինի բացառություն նախորդ քաղաքապետերի շարքում և գոնե նախագահին կից գործող այս կառույցի առաջարկներն ու պահանջները չի թողնի թղթի վրա։ Երևի 5-րդ քաղաքապետն է կամ 4-րդ, որի հետ շատ լավ սկսել ենք, շատ վատ վերջացրել ենք։ Հիմա ինչպես է ստեղ կընթանա, ընդ որում առաջի հանդիպման ժամանակ քաղաքապետին ասել եմ, ինքս ասեցի, ես բացառություն եմ լինելու, Աստված տա, որ այդպես լինի։